Նախագահի Թեկնածու Ռաֆի Հովանեսյանը չի բացառում, որ կենտրոնական ընտրական հանձնաժողովի փետրվարի 18-ի նախագահի ընտրությունների վերջնական արդյունքների հրապարակումից հետո կդիմի սահմանադրական դատարան։ Մինչև մարտի 2-ը, որը վերջնաժամկետն է, մենք կդիմենք սահմանադրական դատարան, որ մի վերջի անգամ իրենք սահմանադրական իրավունք իրացնեն և ժողովրդի Հայաստանի քաղաքացիները պաշտպանեն, Հայաստանի սահմանադրական իրավունքը և օրենքը պաշտպանեն։ Ռաֆի Հովանեսյանի վստահեցմամբ առաջիկա մի քանի շաբաթների ընթացքում հանրությունը կլսի նոր իշխանության Մանրակերտի մասին։ Ազատության հրապարակում խորհրդակցելով քաղաքացիական, քաղաքական մեր համազգային այս նոր օրագարկի ստեղծման նվիրված քաղաքացիների հետ գերդելու ենք անցումային արդարադատություն, ժողովրդական արդարադատություն, մինչև որ մենք ունենանք մեր երկրում իրավական, օրինական, սահմանադրական կարգ։ Շարունակություն կուսակցության առաջնորդի խոսքերով պատասխանատվության են ենթարկվելու բոլոր նրանք, ովքեր մասնակից են եղել ընտրակեղծիքների գործընթացին, լինի մարզպետ, քաղաքապետ թե նախագահ։ Բոլոր ընտրակեղծարարները պետք է պատասխանատվության հրավիրեն։ Նախագահի Թեկնածուն առադարձավ նաև հանրապետական կուսակցության խոսնակ Էդուարդ Շարմազանովի իրեն ուղված հայտարարություններին։ Ուզում են ինձ սպառնալ, ինչ որ մի ձայնագրության հրապարակման ագնարգով, նամյակով։ Ես բանջում եմ հիմա, թող ամբողջությունը հրապարակեմ։ Նժդայական են, ազգայնական են, նախկին նախագահի ներկայացուցիչն են, իրենք հիմա թող հրապարակեն այդ ամբողջությունը։ Եթե հիմա այն բանից հետո, որ պարոն Սարգսյանը ասում է ինձ, որ մենք երկուսով ենք, ազատ խոսենք, ոչ մեկը չկա, որոշենք ինչպես ենք հանգուսալ ուզում վերաբերվում, ինչ որ մարդիկ, այո, ինչ որ մարդիկ ինձ սպառնում են հերագա, չփորձեմ հենց հիմա թող բացեն ամբողջական ձայնագրությունը։ Եթե պարոն Սարգսյան ինձ սուտ խոսեց, որ մենք երկուսով ենք և ուրիշ մարդ չգար այդտեղ, եթե ինքը սուտ խոսեց և եթե գար ձայնագրություն, թող դան դավայթի դրեք։ Ինչ վերաբերում է ազատության հրապարակում անցկացվելիք արտոնված և չարտոնված հավաքներին, պարոն Հովանեսյանն ասաց, որ երկու հավաք անցկացնելու թույլտվություն արդեն ստացել են։ Միասնիկյանի արձանի մոտ և մարդի մեկի զոհերի հիշատակը հիշենք, նշենք։ Ռաֆի Հովանեսյանը խոստացավ, որ լրագրողների հետ հանդիպումները շարունակական են լինելու։ Մամուլի հաջորդ ասուլիսը տեղի կունենա մարտի 1-ին ժամը 12-ին, իսկ մինչ այդ նախագահի Թեկնածուն մեկնում է մարզեր շնորհակալություն հայտնելու քաղաքացիներին իրենց իրավատիրության համար։ Տաթևիկ Ազիզբեկյան, Տիգրան Բադալյան, IPF։